Հետախույզի օրագիրը, հետախուզա դիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր և հրամանատար Վովա Վարդանովի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Հարգելի ռադիո լսողներ և դիտողներ, տեղեկացնում ենք, որ շուտով մեր հաղորդումների մի մասը հասանելի կլինի բաժանորդագրությամբ։ Առանց բաժանորդագրության լսեք մեր հաղորդումները FM 106 և 5 հաճախականությամբ և դիտեք լրատվական TV կայքում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ և մեզ համացանցում դիտողներ։ Եթերում է Հետախույզի օրագիրը, ես Վովա Վարդանովն եմ։ Հաղորդումը գրում ենք նոյեմբերի սկզբին, մի քանի օրից հետախույզության, ռազմական հետախույզության օրն է։ 92 թվականի դեռ արդեն 20-ի տարի անցել ստեղծվեց հայկական ռազմական հետախույզությունը, որը փայլուն մարտական ուղի ունի, ուներ իր նախապայմաններն ու ոնց որ ասած ֆունդամենտ դնող որոշ ռազմական կառույցներ, նաև մեր ջոկատը հատուկ նշանակության խումբը, որը հետախուզության վարչությունը ստեղծելուց 3 տարի առաջ էր ստեղծվել։ Այդ ամեն ինչը բերեց նրան, որ նաև ռազմական հետախուզության փայլուն աշխատանքը բերեց նրան, որ 94 թվականին թուրքերը մեղանչեցին և խնդրեցին զինադատար և Բիշկեկում այդ մայիսի ստորագրվեց զինադատարի պայմանագիրը։ Հիմա մի քիչ դժվար է ավելի աշխատել ռազմական հետախուզությանը։ Եթե որ ինձ ասում են, դուք այն վաղ այդքան անգամ մտել դուրս եք եկել հակառակորդի տարածք, ոչ մի անգամ չէիք հայտնաբերվում, այո, այն ժամանակ Ադրբեջանի Հանրապետությունը, սկզբից սովետական, մինչև սովետի փլուզումը, իսկ հետո անկախ Ադրբեջանի Հանրապետությունը, իսկական բարդակ էր, շունը տիրոջը չէր ճանաչում, շատ հանգիստ կարող էր տեղաշարժվել տարածքից տարածք, այդ ինչ-որ պոստերի իր հանդիպում շատ ագրեսիվ էր վերաբերվում, իրանք մտածում էին սա կողքի խմբավորումից, ավելի լավ իրանց հետ պրոբլեմներ չունենանք։ Հիմա կարելի է ասել Անդրկովկասի հանրապետություններում չէ, այլ բոլոր սովետական նախկին երկրների, այդ սովետի բաժանված այդ 15 հանրապետությունները, որ կան, ամենաուժեղ բանը ադմինիստրատիվնը պալիցեյսկի ռեժիմ ոնց կլնի, ադմինիստրատիվ ոստիկանական ռեժիմը ամենաուժեղը Ադրբեջանի Հանրապետությունում։ Այդ Անդրկովկասի կամ Հարավային Կովկասի թուրքերի ղեկավարությունը երևակայի ամենալավ կոնտրոլն է, ասենք, կազմակերպել իր տարածքում ազգային անվտանգության իրանց համապատասխան կառույցի և ոստիկանության ուժերի օգնությամբ։ Եվ բնական է, մեր հետախույզները այսօրով շատ ավելի դժվար աշխատելու, ասենք, տարածքում են, կամ ժամանակին աշխատում էր հայկական հետախուզությունը 90-ական թվականներին։ Հիմա շատ ավելի դժվար է լինել հետախույզ։ Էլ չեմ ասում բազմաթիվ տեխնիկական միջոցներ, որոնք դժվարացնում են սահմանը անցնելը։ 90 թվականներին այդպես պրոբլեմ չկար, դարապես նման պրոբլեմ չկար, որովհետև համընդհանուր ասենց սահմանը, որ կամ ռազմաճակատը, որ կոնտրոլի տակ լիներ, ոչ մեր կողմից կար նման բան, ոչ թուրքերի կողմից, և շատ հեշտ թափանցում էինք հակառակորդի տարածք, հեշտ այնտեղ աշխատում էինք, հանդիպումներ, թե ինչ մի գործողություն կապ չունի, արդյունքում անփորձանք գալիս էինք, կարելի ասել, ոչ մի անգամ չհայտնաբերվելով։ Հիմա մեր հետախույզները այդ խնդիրները շատ ավելի դժվարությամբ են լուծում, ես համոզված եմ, իրենք ավելի լավ պրոֆեսիոնալներ են, քան եղել ենք մենք 90 թվականների սկզբին։ Այսի ոնց որ դիֆերանտներ մեր հայկական հետախուզությանը, իրենց տոնի հետ կապված, մեր ընդհանուր
տոնի հետ կապված, որտեղ դա մեր ազգային տոներից մեկն է, որտեղ հետախույզը դա զինվորական էլիտան է եւ էլիտային սիրել ու պաշտել ապետ։ Հիմա ինչ պրոբլեմներ կան մեր հետախույզության առջև։ Շատ լավ է, որ հիմա ղեկավարում է մեր ռազմական հետախույզությունը մի մարդ, որը որ ամենափոքրիկ հրամանատարից է սկսել, դասակի հրամանատարից հետախուզությունը, և աճել դարել է, ասենք, հետախուզության վարչության պետ։ Դա խոսում է նրա մասին, որ նա այդ կառույցը ամենացածր օղակից ճանաչում է, ու ոչ մի տեղ իր գիտելիքները, ասենք, չի հանդիպի մի բլոկի, որին նա ծանոթ չի։ Դա շատ լավ տարբերակ է, ես շատ ուրախ եմ, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը նշանակել է, ասենք, այսօրվա մեր հետախուզության պետին կոնկրետ իրեն ճիշտ էր նշանակել։ Հիմա անդրադառնամ բուն խնդիրներին։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ մեզ լավություն են անում, ռացիաներ են տալիս տարբեր մեր չակերտավոր կամ առանց չակերտների լավը կամեցողները ու տարբեր տեխնիկական միջոցներ, բայց գոյություն ունեն սենց բաներ, էլի, GPS, երևի լսել եք դա ինչը, տիեզերքից կանտրոլ են անում, թե այդ սարքը որտեղ է տեղաշարժվել, որ հատվածում դուրս է եկել սահման, որ հատվածում, ասենք, այս պահին է գտնվում, մենք պիտի այդ նման ռացիաների, տարբեր սարքավորումների խնդիրները լուծենք ստեղ Հայաստանում։ Թող մեր ռացիան ոչ թե 50 կիլոմետր բռնի, թող բռնի 30։ Հավատացեք, դա մեզ բավարար հեռավորություն, ասենք, ծածկույթը, որ ապահովի, այդքան դա մեզ հերիք է։ Մի քիչ թող ծանր լինի, ոչինչ, մեր տղաները մի քիչ ավելի շատ կմարզվեն, կպարապեն, մի քիչ ավելի ծանր բեռ կվերցնեն։ Չի կարելի կանտրոլի տակ թույլ տալ, որ պահվի մեր հետախուզությունը, ոչ ամերիկաների կողմից, ոչ ռուսաստանների կողմից։ Մեր, երբ որ ասում են ՊՎՕ-ն համատեղ Ռուսաստանի հետ այդ պայմանագիրը, ակաոթային և հակահարթերային այդ համակարգը, որ համատեղ է, ասում են դա տվեցինք ռուսներին։ Ես դրան այնքան էլ համաձայն չեմ, որ տվեցինք ռուսներին, բայց եթե ասեմ, որ մեր հակաղութային համակարգում սուվերենիտետը գոնե մի քիչ չպակասեց, ես սուտ կասեմ։ Նույնը հետախուզությունն է, եթե դու ինչ-որ սարքեր ես վերցնում, որը հնարավորություն է տալի օտար երկրացի մի ինչ-որ սպայի կանտրոլ անել մեր հետախուզության գործունեությունը, դա սուվերենիտետի անկախության բնականա ինքնուրույն գործողություն նախաձեռնելու հնարավորությունից, ասենք, մեզ հեռու է պահում։ Չի կարելի նման բան թույլ տալ։ Ես համոզված եմ, որ նոր ղեկավարությունը, բանակի, հատկապես հաշվի առնելով Վիգեն Սարգսյանի հայտարարությունը, որ մենք ազգբանակ պիտի լինենք, դա շատ ողջունելի է իր այդ հայտարարությունը, ու հուսանք, որ այդ ամեն ինչը լոզունգի մակարդակից, ասենք, տեղափոխվի նաև գործնական դաշտ, առաջի հերթին պիտի ապահովենք հետախուզության, կարելի ասել, անվտանգությունը, իրեն անկախացնելով մենք իրանք անվտանգ կդարձնենք։ Պատկերացնում եք, հետախուզական խումբ է մտնում հակառակորդի տարածք, ու իր մոտ սարքա, որը ենթադրաբար Ամերիկայից նայում են ու տեսնում են, որ այս հետախուզական խումբը մտել է հարևան երկրի տարածք։ Իր հայացողության վրա է նա մեր հարևան այդ չարաբաստիկ Ադրբեջան կոչվածին տեղյակ կպայի, թե տեղյակ չի պայի։ Կարճ ասած, առաջի հերթին այդ հարցերն է պետք լուծել, հետախուզության տեխնիկական սարքավորումների ապահովումը պիտի լինի անպայման հայկական, անպայման, բարձրակարգ ռուսականն էլ պետք չի, բարձրակարգ ամերիկականն էլ պետք չի, ոչ է չինականը, հլը չինականը ինչ-որ տեղ, որտև Չինաստանը ստեղը տենց շահեր չունի,
Բայց այդ էլ պետք է ավելի լավ է մերը զարգացվի, մեր ռադիոսարքավորումները լինեն, թող մի քիչ ավելի ծանր լինեն, ոնց որ ասեցի։ Թող մի քիչ որակը ավելի վատը լինի, բայց լինեն անկախ։ Մեր հետախույզները իրենց գաղտնիության, գործունեության գաղտնիությունով ապահովելու են իրենց անվտանգությունը։ Ուրեմն սարքավորման մասին ասեցի, սարքավորումները պիտի անպայման լինեն մերը։ Զենքին, ուզում եմ հիմա զենքին անդրադառնալ։ Հոյակապ ռուսական զենքեր կան, որոնք կոչվում են, ասենք, շատ գաղտնի են մեր մոտ, չգիտես ինչի, չնայած սաղ ինտերնետը իրանց վիդեո կադրերով և անգամ մանրամասն սխեմաները կան համացանցում, վալ, վեսես, այդ SP5, SP6 պատրոններով, ասենք, աշխատող, փամփուշներով աշխատող դա հատուկ պատրոններ են, որոնք անձայն են, կրակոցին ապահովում, նման զենքեր պիտի ունենա հետախուզությունը, բայց դրա արտադրությունը պաշտուչնի, ինձ թվում է, մենք էլ կարող ենք անել։ Այդ հատիկավոր արտադրությունը, իսկ հետախուզները այդքան շատ չեն, ի դեպ։ Մեր հետախուզներին մենք կարող ենք ապահովել ինքնուրույն, այդ ամեն ինչը, ասենք, սարքելով, պատկերացրեք, այս Digitech-ից հետո մի քանի օր անցավ ու ռազմական բան եղավ, ցուցահանդես եղավ, որտեղ ես հանդիպեցի հայկական արտադրության հոյակապ զենքի տեսակներ, շատ չէին, բայց կային, օրինակ SVD-ին մի քանի անգամ գերազանցող իր ճշգրտությունով հրացան կար մեր հայկական արտադրության համացանցում նկարը կա դրած, ասենք ես եմ նկարել մեր ջոկատի գայլուկին այդ հրացանով, ինչն է խանգարում, որ մենք նման հրացաններով գոնե ապահովենք մեր հետախույզներին, ինչն է խանգարում, որ մենք նման հայկական զենքի տեսակների զարգացումով զբաղվենք գոնե սպեց կամանդանների համար, հետախույզներին կամ ասենք ոչ միայն հետախույզներին, այլ նաև մեր գաղտնի ծառայությունները, ոչ մի բան, մեր արտադրությունը ռազմական վատ վիճակում է, շատ զուտ ընդրամար, որ պատվերներ չի ստացը, տասնյակ տարիներով պատվերներ չի ստացը, եթե պատվերները ստանան, իրենք շատ արագ ոտի կկանգնեն, եթե ոչ թե ոտի կկանգնեն որպես ռազմական կոնցերներ, մոնստերներ, Lockheed Martin-ի վարիանտով կամ Ural Wagon Stroy, ասինչ, չէ, բայց գոնե ոտի կկանգնեն այն առումով, որ կկարողանան տեխնոլոգիաներ մշակեն ու ապահովեն մեր ռազմական կառույցները։ Դա անհրաժեշտությունը, անհրաժեշտությունը, անհրաժեշտությունը հետախուզությունը զինել և սարքերով ապահովել հայկական արտադրություն։ Ոնց որ անհրաժեշտությունը հայկական արտադրության մեր հրանոթային և հրթիռային արտիլերիայի համար, ասենք իրենց սնարյադներն ու ռակետները ապահովել, հրթիռները, դա պիտի լինի, որովհետև ինչ ձևի քանակներ մենք կուտակած լինենք, ինչ ձևի կուտակած լինենք, տասնյակ հազարավոր վագոններ մեկա լուրջ բախման դեպքում օրերից մի օր այդ ամեն ինչը կսպառվի, որտեղից է զենքը գալու, զենքի համար փամփուշտը և սնարյադը գալու Հայաստան, Ռուսաստանից, որպես այդ զենքին համապատասխան սնարյադներ և ասենք փամփուշտներ արտադրող, ոնց որ թե ուրիշ ճանապարհ չկա, չէ, պետք է Ռուսաստանից, իսկ Ռուսաստանից ոնց է գալու, Վրաստանը դժվար թույլ տա, մանավանդ հաշվի առնելով, որ ինքը ինչ ազդեցության տակ է հայտնվել ես վերջի տասնյակ տարվա մեջ, թուրքական ազդեցության նկատի ունեմ, դե պարզ է, հարավային Կովկասի թուրքերի տարածքով աբսուրդ է, մնում է Պարսկաստանը, շատ հարցական է, ասենք, Պարսկաստանը այս անգամ ոնց կնայի ռազմական, ստրատեգիական գրուզների վրա, չէլ, ռազմական գրուզները թուրքը տա, անցնի իր տարածքով, թե ոչ, դա շատ հարցական է, իմ կարծիքով սա մի քիչ հետախուզության հետ կապ ունի, բայց ավելի շատ մեր պաշտպանական ընդհանուր համակարգի մասին է խոսքը եթում, մենք պետք է որ
անպայման գոնե սնարյադների եւ ռակետների արտադրություն դնենք Հայաստանը։ Գոնե դրանց արտադրությունը մենք պիտի դնենք, եթե զենքի տեսակներ, որոնք որ այդ նույն հրթիռներն ու ասենք փամփուշները չի օգտագործում, չարտադրենք էլ, գնենք ինչ-որ ձևով գոնե փամփուշները, ասենք սնարյադները, ռակետները պիտի անպայման արտադրենք ստեղ։ Ու դրա համար սկիզբը կարա դառնա հայկական հետախուզության սպառազինման, ասենք արտադրությունը Հայաստանում։ Ես կարող եմ հիմա մի քանի հիմնարկների անուններ տամ, որոնք այդ սպառազինումը կապահովեն, ուղղակի դա երևի փակ ինֆորմացիա, ինձ կներեք դրա համար, որ անունները չեմ կարա տամ, բայց այդ հիմնարկները կան, մեր պաշտպանության նախարարությունը համոզված է այդ հիմնարկների տեղերը գիտի, որովհետև համագործակցում են իրենք պաշտպանության նախարարության հետ, մնում է իրենք հիմա ճիշտ որոշում կայացնեն։ Պաշտպանության նախարարը ոնց որ շեշտեցի, մի հոյակապ հայտարարություն արել, ազգբանակ կառուցելա, իսկ եթե հիշենք, որ ասենք ազգբանակը դա ենթադրում է նաև զինված ժողովուրդ, չէ՞, դա նշանակում է, որ այդ զենքն էլ պիտի բավարար քանակով լինի, զենքի համար փամփուշն էլ բավարար քանակով պիտի լինի։ Եթե զենքը 18-րդ դարում Ղափանում այն վաղ այդպես էր կոչվում Զանգեզուրը եւ Ղարաբաղում արտադրում էին, որովհետեւ ամենաժամանակակից զենքը այդ ժամանակ այդ կայծ քարերով հոլանդական հրացաններն էին, հիմա մի քիչ դժվար է զենք, հենց ժամանակակից զենքի տեսակների արտադրությունը, բայց որոշ զենքի տեսակներ մենք հաստատ կարող ենք արտադրենք։ Եվ Մերգելյան ինստիտուտում մոտ 15 օր առաջ մեր զենք արտադրողները ցույց տվեցին, ինչ զենքեր իրենք կարող են արտադրել։ Եվ այն, ինչ որ ես ասեցի, այնտեղ ներկայացված չէր, բայց պիտի անպայման ստեղ արտադրությունը դրվի։ Մեր քաղաքական ղեկավարությունը ամենակիչը ուղղակի, ասենք, անհրաժեշտությունը դրա պիտի բացադրի ռուսներին, որ ստեղ տեխնոլոգիչնի ինչ որ գծեր դրվի սնարյադների եւ ռակետների արտադրության համար։ Վերադառնանք բուն հետախուզության, հա՞։ Տրիկ ջան, միշտ ամփորձանք վերադարձեք տուն։ Հետախուզի համար ամենակարևոր բանը դա է։ Ամփորձանք տուն վերադառնալու։ Միշտ ամփորձանք վերադարձեք։ Ես ցանկանում եմ դուք միշտ ադեկվատ հրամաններ ստանաք։ Ցանկանում եմ միշտ անվտանգ վերադառնալուց էլ տանը հանդիպեք ձեզ սիրող մարդկանց, ովքեր որ շատ-շատ է գնահատում ձեր աշխատանքը եւ ձեր լինելը երկրագունդի վրա։ Երևի այսքանով վերջ, բարով մնաք։ Հարգելի ռադիո լսողներ եւ դիտողներ, տեղեկացնում ենք, որ շուտով մեր հաղորդումների մի մասը հասանելի կլինի բաժանորդագրությամբ։ Առանց բաժանորդագրության լսեք մեր հաղորդումները FM 106.5 հաճախականությամբ և դիտեք լրատվական TV կայքում։